Նոր կենսակերպին հարմարվելու, դպրոցական առօրյային վերադառնալու դժվարություն, հոգնածություն, այսպիսի զգացողություններ են ունենում երեխաներից շատերը ուսումնական տարվա մեկնարկից առաջ։ Ինչպես մեծահասակների, այնպես էլ երեխաների մոտ մեկ կենսակերպից անցում է մեկ ուրիշի, կարող է առաջացնել սթրես։ Հանգիստը ինքը նորից սթրես է, որովհետև մարդը իր սովորական ռիթմից անցում է կատարում մի այլ ռիթմի, հանգստի վիճակի, եւ այնուհետև նորից պետք է ռիթմը վերափոխվի եւ անցնի արդեն աշխատանքային միջավայրի։ Հոգեբանի կարծիքով արձակուրդից հետո անցումը դասերին երեխաների համար ավելի հեշտ կլինի, եթե պահպանվի կենսաբանական ռիթմը, քնի ռեժիմը։ Քնի ռիթմը շատ մեծ ազդեցություն ունի այս փոփոխությունների ծանր կամ թեթև տանելու վրա, որովհետև երբ որ մենք ասում ենք, որ հանգիստ է, շատ ծնողներ ասում են, որ հանգիստ է, ուրեմն դու կարող ես չքնել մինչև ժամը 3-ը, կարող ես արթնանալ ուշ առավոտյան, եւ ամբողջ կենսաբանական ռիթմը երեխայի խախտվում է։ Երեխան չի հանգստանում, բնականաբար, որովհետև քունը չի առնում, եւ գալիս է սեպտեմբերի 1-ը, որ պետք է արդեն քնի ռեժիմին անցնել, եւ երեխաները այստեղ շատ ծանր սթրես են իհարկե տանում, զուտ միայն կենսաբանական տեսակետից։ Երկարատև արձակուրդից հետո դպրոց գնալը ավելի հեշտ կլինի նաեւ, եթե պահպանվեն արձակուրդի որոշ սովորություններ։ Մոտավորապես 1 ամիս կտրվածքով գոնե ցանկալի է պահել մի քիչ արձակուրդից եկող սովորություններ, օրինակ շաբաթ-կիրակի քաղաքից դուրս գնալ, հա, կամ այցելել ինչ-որ տեղեր, որպեսզի այդ անցումը շատ ավելի հարթ լինի, միանգամից այսպես կտրուկ չդնել, որ վերջ, ավարտվեց, հիմա լրիվ ուրիշ բան է, պահպանել որոշակի սովորություններ, որոնք որ իրենք արել են արձակուրդի ժամանակ։ Հոգեբանը նշում է, որ հետարձակուրդյան սթրեսի դեպքում երեխաների մոտ կարող են որոշ ունակությունների անկում նկատվել։ Ոչ ճիշտ ընտրված բառերը կարող են ավելով սթրես առաջացնել։ Յուրաքանչյուր երեխայի սթրեսի հաղթարումը տարբեր է։ Կարևոր է, որ ծնողները շատ չստիպեն երեխային, չգցեն ավելորդ ստրեսի, որ վայ, քո մոտ անցած տարի ստացվում էր, հիմա դու հետ մնացիր, ինչ ենք անելու, եւ այլն եւ այլն։ Սա նորմալ process է, այսինքն երեխաները առաջի 2 շաբաթվա ընթացքում նորից ադապտացիա են ունենում եւ կարող են հետ մնալ այդ ամեն ինչից, հետո ընկնել արդեն հունի մեջ։ Եվ ծնողները ընդհանրապես հանգիստ վերաբերվեն երեխայի ցանկացած էմոցիոնալ դրսևորումներից, նրանից, որ երեխան կարող է ծույլ գություն ուզենա անել, չուզենա տնայինները անել, հա։ Բացի այդ, կապված է նաև այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, թե ինչ ձևով է ավարտվել երեխայի ուսումնական տարին մինչ արձակուրդը, որովհետև եթե երեխան ունի արդեն իսկ խնդիրներ դպրոցում, կապված միջանձնային փոխհարաբերությունների հետ, կապված ուսուցիչների հետ, հա, ապա այստեղ կրկնակի թարմանում է այդ ստրեսը եւ երեխային ավելի դժվար է գնալ։ Դրա համար կարևոր է, որ նաև այս հարցերը քննարկվի, որպեսզի հասկանանք, թե ինչ խնդիրներ կան։ Մասնագետը ընդգծում է նաև, որ արձակուրդների ընթացքում պետք չէ շատ երեխաներին ծանրաբեռնել ուսումնական նյութերով։ Նա ինքը պետք է հասկանա, որ ուսումնական ընթացքը ամբողջ կյանքի ընթացք է, որը չի սահմանափակվում միայն դպրոցական միջավայրում։ Մինչ դպրոցների մեկնարկն էլ երեխաներին պետք է պատրաստել հոգեբանորեն։ Կտրուկ բաներ, որ անընդհատ հիշեցնել, որ այ հեսա, եթե դու գնաս դպրոց, այս բաները չես ունենա, արդեն չես կարող այսքան երկար հանգստանալ, սրանք ավելորդ ստրես են երեխաների համար։ Դպրոցը, ուսումը, դա անբաժանելի մասն է մարդու, եւ ինչքան որ ավելի հարթ է գնում այդ անցումը, այդքան երեխաները ավելի հանգիստ են լինում։ Սովորաբար ծնողների պատրաստությունը սկսում է նոր իրեր գնելուց, որը որ իհարկե շատ խորհրդանշական է, որովհետև երեխան էլ արդեն մոբիլիզացվում է, երբ իրեն նոր պայուսակ են գնում, նոր գրենական պիտույքներ են գնում, հա, հագուստ, կարծես կենտրոնանում է։ Բայց բացի դրանից նաև պետք է վերադարձնել այն ռիթմը, որով որ իրենք պետք է ապրեն, ընտանիքը պետք է ապրի։ Եթե ուսումնական ամբողջ ընթացքում իրենք քնում են 10-ին եւ արթնանում են ժամը 7-ին, ուրեմն 1 շաբաթ առաջ պետք է արդեն այդ ռեժիմը վերականգնել, որպեսզի երեխան շատ հարթ գնա այդ ամենին։ Ընդհանրապես մարդու օրգանիզմը բնությունից տրված, ինքը ունի բնական մեխանիզմներ ցանկացած տեսակի ստրեսը հաղթահարելու համար։ Իհարկե կան անհատական տարբերություններ, այսինքն մարդիկ, որոնք ավելի դժվար են, ովքեր ավելի դժվար են հարմարվում, եւ մարդիկ, ովքեր ավելի հեշտ։ Բայց այդ ռեսուրսները մենք ունենք, եւ կարեւոր է, որ գտնել յուրաքանչյուրի ռեսուրսը անհատական։ Օրինակ, երեխա կա, որ
ստրեսից հեշտ դուրս է գալիս, երբ որ իրան ընդհանրապես հարցեր չեն տալիս։ Այսինքն ինքը իրանով այսպես մտածում է, մոբիլիզացվում եւ հաղթարում։ Երեխաներ կան, որ հակառակը, իրենք ուզում են անընդհատ խոսեն, պատմեն, նույնիսկ շատախոս են դառնում այդ ստրեսի շրջանում, կիսվեն ինչ որ իրենց էմոցիաների հետ։ Կարևոր է, որ այ հետևենք որ անհատական գծերը կան, ինչպես հաղթահարելու համար, եւ թույլ տանք, որպեսզի այդ ուղղությամբ մարդիկ երեխաները արտահայտեն եւ դուրս գան այդ ստրեսից։ Եվ վերջում, կարևոր է սովորելու ձգտումը, իսկ ցանկացած դժվարանցանելի փուլ հաղթահարելի է։